Հարցը դատարան, Ներս կուսակցությունի ճաշի ներկայացուցիչ։ Հարցը դատարան, ձեր ուշադրությունը կամ տեղեկատվության ուզում հրավիրել Տիկին Սաֆարյանի մեկ այլ առնչությունը Բարգավաճ Հայաստան կուսակցությունների դաշինքի մասը։ 2023 թվականին Հայաստան կուսակցությունների դաշինքը որպես գործող խմբակցություն մասնակցել է Տիկին Սաֆարյանի լիազորությունների դադարեցման որոշման նախագիծ և այդ որոշման նախագիծը պաշտպանելու բացառապես ընդդիմադիր հատված, այլ կերպ ասած, Հայաստան կուսակցությունների դաշինքը մասնակցում և մերժվել է որոշումը բացառապես և միայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Ըստ էության, ասեմ այս մասին, ուզում որպեսզի բարձրացնեմ ուշադրության արժանացնի նաև այս հանգամանքը։ Մեր գնահատման որ Տիկին Սաֆարյանը ունի հստակ և ակնհայտ օրինական ուշադրություն կողմի մասնակիցներից մեկի նկատմամբ։ Վերջացած, որ իրար ժամանակ ընթացքում նաև մեր խմբակցությունում որպես պատգամավորներ արտահայտվել են այդ որոշումը կողմի լիազորությունների դադարեցման միջնորդությամբ բարձրադատարանի ներկայացնելու որոշման օգտի, որոնք նաև ներկայումս մասնակից այդ քաղաքական ուժերում պատգամավորության թեկնածու են։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։